Ինքը Ford է, բայց Մեյմանդար գնալու համար չի։ Քեզ եմ ներկայացնում Ford Mustang GT։ Հələ ուշադիր նայի։ Գիտեիր, որ այս մեքենան 6 տարի անընդմեջ ամենաշատ վաճառված սպորտքարն ա եղել աշխարհում։ Այո, 2015-ից 21 թվականներին մենակ այս մեքենան էին ընդունում։ Գիտեիր, որ ինքը ստեղծվել է 1964 թվականին ու ստեղծման պահից սկսած հաջորդող 18 ամսում վաճառել ավելի քան 1 միլիոն մեքենա։ Չինացիք կողիկայնած լուր ծխում են։ 5 լիտր շարժիչ, 460 ձի։ Դե իսկ վերջինիս սպորտային տյունինգը լրիվ ուրիշ աշխարհ ա, անունն էլ Shelby։ Դա անգամ հասկացան բրիտանացիք ու իրանց ֆիլմի հերոսին անվանեցին Թոմաս Շելբի։ Այս մեքենայի սրահը պուպսիկների համար չի, սպորտային նստատեղեր, վարելու նորմալ, սպորտ, track, drag ռեժիմներ։ Ուզում ես տեղից սիրուն պոկվես, ուզում ես դրիֆտ, էդ էլ են մտածել։ Գործարանային launch control, line lock, դրիֆտը պատրաստ է, երկու բառով ադրենալին ու սպորտ։ Իսկ հիմա պատկերացրու, որ 21 թվականի Ford Mustang GT կարող ես ձեռք բերել ԱՄՆ-ից մոտ 25 000 դոլարով։ Պատկերացնել պետք չի։ RCM Shipping։ Կօգնենք։